Ներկայումս ես, ինձ նորմալ եմ զգում, լավ եմ, օրվա ընթացքում ինձ 3 անգամ կերակրում են, ջուր են տալիս, առողջական վիճակս լավ է, այստեղ ինձ նորմալ եմ վերաբերվում, բռնություն չեն գործադրում, խոշտանգումներ չկան, ձախ ոտքիցս վիրավորել են, ամեն օր վերքս մշակվում է, վիրակապս փոխվում է. 2020 թվականի սեպտեմբերի 3-ին կամ 5-ին Ադրբեջանի Հանրապետությունում հայտարարվել է զորահավաք։ Սույն թվականի ամռանը անցկացվել է համատեղ լայնածավալ զորավարժանքներ, որոնք ավարտելուց հետո Թուրքիայի բանակից զինվորական կազմ մնացել են Ադրբեջանում։ Նաև տեղեկացել են, որ պատերազմը սկսելու ժամանակ մեզ պետք է օգնեն նաև Պակիստանի ժամանած զինծառայողները։ Թուրքիայից ժամանած զինվորական մասնագետները մեր դասակի հետ մարտական պատրաստականության դասընթացներ են անցկացրել 3-5 օր, որի նպատակը եղել է լեռներում մարտ վարելու ձևերին տիրապետելը։ Թուրքիայից ժամանած զինվորականները միայն մեզ հետ չեն անցկացրել, այլ ծառայության բերումով տեսել են, որ մյուս ստորաբաժանումների հետ նույնպես նշված Թուրքիայից եկած զինվորականներն անցկացրել են դասընթացներ։ Մեր զորամասի ողջ անձնակազմի հետ ընդհանուր 10-ից 15 օր են անցկացվել նշված մարտական պատրաստության դասընթացները։ Թուրքերը, երբ մեր զորամաս են ժամանել, մեզ ասել են, որ պատրաստվենք, որ լեռներում պետք է մարտական պատրաստության դասընթացներ անցկացվեն։ Մենք տարբեր ստորաբաժանումներով մարտական պատրաստության դասընթացներ ենք անցկացրել լեռներում։ Մեզ ասվել է, որ պատրաստվենք պատերազմի, քանի որ առաջիկայում ռազմական գործողություններ են լինելու։ Պետք է հարցակում գործենք մեր միակ թշնամու, հայկական դիրքերի ուղղությամբ։ Թուրքիայից ժամանած զինվորականները եղել են զինվորական համազգեստով, սակայն կոչումներ չեն ունեցել փակցված համազգեստի վրա։ Մենք նրանց դիմել ենք ոչ անունով և ոչ էլ ազգանունով, ուղղակի դիմել ենք հրամանատար։ 2020 թվականի սեպտեմբերի 20-ից 21-ը զորամասի մեր գումարտակով դուրս ենք եկել զորամասից և ԿամԱԶ, Ուրալ Մագնիշի ավտոմեքենաներով շարժվել ենք դեպի Գյուլիստանի ուղությամբ։ Իմ անմիջական հրամանատար Ահմատ Հանիֆաևը մեզ ասել է, որ թշնամու, այսինքն հայկական դիրքերը դատարկ են, 5-ից 7 զինծառայողներ կլինեն։ Հրաման է տրվել նրանց էլ ոչնչացնել, գրավել և տեղակայվել հայերի մարտական դիրքերում։ Հրաման էր տրված, ինչքան շատ գրավեինք, այնքան լավ կլիներ։ Մեր պետությունը բանակի համար Իսրայելից, Թուրքիայից ձեռք են բերել հրթիռային համակարգեր, անօդաչու թռչող սարքեր։ ԱԹՍ-ները կառավարվում էին թիկունքից, դրանք թուրքական կամ իսրայելական արտադրության են եղել, թե կոնկրետ ով է կառավարել չեմ տեսել, մենք դրանց կառավարման հետ առնչություն չենք ունեցել։ Քաղաքացիական բնակիչների տների բակերում տեղադրվել են հրթիռահրետանային միջոցներ, կան տան բակեր, որտեղ ծառերը շատ են, և քաղաքացիական բնակավայրերի ներսում, տների բակերում, որտեղ ապրում են քաղաքացիական բնակիչներ, տեղադրվել են հրթիռահրետանային միջոցներ, որոնք կիրառվել են ռազմական գործողությունների ընթացքում։ Այդ բնակավայրերում քաղաքացիական բնակիչները շարունակել են ապրել, բնակվել։